Ողջույն, հարգելի հարինակիցներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է, Արարատ Հոլ ռեստորանից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ, որոնք որ կարծում ենք օգտակար կլինեն ձեզ համար տունը պատրաստելու, նաև մեր գործընկերներին հանրային սննդի օբյեկտներում օգտագործելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր ես ունեմ հյուր և իմ հյուրն է արդեն մեզ համար հարազատ դարձած մեր Դավիթ Սահակյանը։ Դավիթ Սահակյանն աշխատում է Սոչի Պլազա հյուրանոցային համալիրում որպես ABAC խոհարար և միևնույն ժամանակ հանդիսանում է հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության անդամ։ Ողջույն, Դավիթ։ Ողջույն, Պարոն։ Ինչպես ես։ Դուք ինչպես եք։ Շատ լավ եմ։ Ես արդեն սովորել եմ, արդեն քո հետ շատ լավ է անցնում մեր հաղորդումը և այսօր տրամադրությունը շատ բարձր է։ Շնորհակալություն։ Ինչ ենք պատրաստելու, Դավիթ ջան։ Ձեզ հետ ես ամեն ինչ ուրախ եմ պատրաստում, ինչ ունենք մեր մոտ, ինչ որ մի բան կմտածենք և կպատրաստենք։ Շատ լավ, բայց ես ուզում եմ այստեղ մի քիչ նաև հղում անել, մենք հարգելի հեռուստատեսողներ, մինչ կերակրատեսակի պատրաստելուն անցնելը, ուզում եմ հիշեցնել ձեզ, որ հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը Երկիր մեդիա հեռուստաընկերության հետ միասին հայտարարում է մրցույթ, մի յուրօրինակ մրցույթ, որի էությունը կայանում է հետևյալում, բարեկամներ։ Դուք կարող եք բոլորդ մասնակից լինել այդ մրցույթին, ներկայացնելով հնագույն կերակրատեսակներ, որոնք որ ժառանգել եք ձեր տատիկից, մամիկից կամ ընդհանրապես դրա մասին տեղյակ եք, կուղարկեք այդ բաղադրատոմսերը հեռուստաընկերություն, այնտեղ մասնագիտական ժյուրին կընտրի լավագույն 15 բաղադրատոմսը, կհրավիրենք այդ 15 բաղադրատոմսի հեղինակներին միասին պատրաստելու այս մեր տաղավարում, և այդ 15 բաղադրատոմսից կընտրվի լավագույնը, որը որին կհանձնվի հատուկ մրցանակ։ Մասնակցեք այս յուրահատուկ մրցույթին, բարեկամներ, որովհետև սա նաև հետապնդում է բանահավաքչության նպատակ։ Մասնակցելով դուք ձեր լուման կներդնեք մեր աշխարհի ամենահզորագույն և ամենահամեղ ազգային խոհանոցի վերածննդին։ Հարգելի հեռուստատեսողներ, այլ մանրամասների համար կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 57 65 12, կրկնում եմ 57 65 12, զանգահարեք 17-ից մինչև 19 ընկած ժամանակահատվածում։ Հարգելի հեռուստադիտողներ, մրցույթի հայտերը ներկայացվելու են մինչև մարտի 23-ը։ Եվ այսպես սկսենք պատրաստել այսօրվա քո մտահղացմամբ ինչ որ պատրաստելու ենք։ Ինչ ենք պատրաստելու։ Մենք ունենք մեզ մոտ ֆիլե, որ արդեն մշակված է, կաշվազատված։ Ձկան ֆիլե, մաշկազերծված, փշազատված, իշխան ձկի ֆիլե։ Այո, մենք այս ֆիլեով կարող ենք պատրաստել, լավաշի մեջ փաթաթենք ֆիլեն, համեմենք համեմունքներով, այո, կանաչի, կիտրոն, լոլիկով և տեղադրենք ջեռոցը։ Մնացած գործողությունը մեր հեռուստադիտողը թող հետևի ուշի-ուշով և տեսնի, թե ինչ հետաքրքիր և արագ մատուցվող։ Ամենակարևորը, որ մեր ազգային կերակրատեսակը, ինչ ենք անելու։ Մենք հիմա լավաշ այստեղ, լավաշ։ Մեզ հարկավոր է մեր ավանդական թորի լավաշ, կես լավաշ, մենք լավաշ բացենք, ձկան ֆիլեն համեմում ենք, աղ, կարմիր պղպեղ, աղ, կարմիր պղպեղ, մյուս կողմը նույնպես այդպես համանեցինք, տեղադրում ենք լավաշի մեջ, մեզ հարկավոր է լոլիկ, լոլիկ, կրահում եմ նաև թարխուն երևի, հա? Թարխուն, որը որ յուրահատուկ համ է տալիս ձկանը, լոլիկի շերտերը դասավորենք ֆիլեի երկանքով, լոլիկը կհաղորդի հատճելի տես թթվաշակի սա տես համ, չէ? Թթվաշություն կհաղորդի ավելի շատ մեր կիտրոնը, որ կրկինքը դասավորենք շերտ ֆիլեի լոլիկի վրա ըստ հերթականության,
Թարխունը դուք կտրատեն։ Մասնատեք, այո, մասի։ Իսկ մինչ այդ ես կարաքը շերտերը կկտրատեմ, որոշ։ Լավ։ Իրոք որ թարխունը շատ յուրահատուկ կանաչի է, որը ցավոք սրտի շատ քիչ ենք օգտագործում ենք որպես կերակրատեսակի մեջ, չէ՞։ Այո։ Այսինքն կերակուր պատրաստելիս քիչ ենք, իհարկե մենք որպես կանաչի ճաշակում ենք շատ, բայց նույնիսկ ապուրների մեջ կարելի է օգտագործել, չէ՞։ Ինձ թվում ավելի շատ ինքը մեզ սմրանը պաշարներում հավաքելիս ավելի շատ չորացրած վիճակում։ Չորացրած վիճակում և հատկապես լցոն ունեցող։ Սեղանի հետ կապված, ֆարշերի հետ կապված, աղացած բույսերին յուրահատուկ համ է, որ մենք դեռ սովոր չենք այդ համին, բայց շատ օգտակար և յուրահատուկ համ է։ Շատ յուրահատուկ համ է, ինչու սովոր չենք, մեր բնաշխարհային բնորոշ կանաչի է և կարող ենք կանանային բույր է հաղորդում մեր կերակրատեսակներին, թարխունը ավելացնենք մեր դասավորված մտերքների վրա։ Եվ դասավորենք, և պատատենք։ Պատատենք լավաշով։ Պատատենք այսպես։ Այսպես, ինչ թարխունը յուրահատուկ հոտ ունի։ Մենք, պարոն Մամուլյան, ջրով մի փոքր կթրջենք այն։ Ջրով պետք է թրջենք լավաշով։ Ջուրը մեզ կօգնի ավելի շուտ սուկը երբի շոկ է խաշվի և լավաշը շատ չի վնասվի, շատ չի չորանա։ Բարեկամներ, ես խոստովանում եմ, որ այս միջոցը մեզ համար իմ պրակտիկան է չի հանդիպել, բայց շատ հիանալի տեխնոլոգիա, այսինքը մտացված է լավ, շատ լավ։ Մենք մետաղյա տարայի մեջ տեղադրելով սա, ուղարկենք ջրոցը 200 աստիճանի տակ, 15 րոպեն բավական է, որպիսի մեր ձուկը պատրաստ լինի, պարոն Մամուլյան։ Շատ լավ, հավատում եմ, հավատում եմ։ Հիմա կուղարկենք ջրոց, 15 րոպեք սպասենք։ 15 րոպեից կբացենք ջրոց և Անուշա բույրը մենք կվայելենք և կհամտեսենք։ Ահա բարեկամներ, անցավ 15 րոպեն և այս կերակրատեսակը արդեն պատրաստվեց 200 աստիճան ջերմաստիճանի տակ։ Այո, մենք արդեն կարող ենք մատուցվող ափսեի մեջ տեղադրել և փոքր ձևավորել, պարոն։ Մի փոքր ձևավորենք։ Եվ մի փոքր, մի երկու կես կարող ենք կտրել, որպեսզի հեռուստադիտողը տեսնի մեջի այդ գունային, այո, տեսքը, շատ լավ։ Եվ փորձենք կիտրոնով փոքր ձևավորել, որը և կարող է օգտագործվել նաև ուտելու ընթացքում։ Ուտելու ընթացքում, այո, ձուկը շատ է սիրում կիտրոն, այսինքն մենք ձկի հետ ենք սիրում կիտրոն, ձուկը արդեն ոչինչ կարող սիրել։ Այս մի կեսը այսպես ուղղակի կթողենք կողքը, որպեսզի կարող է ուզում են ուղղակի հյութը առանձնացնեն, այսպես կարող ենք թողել, իսկ մյուս կեսը կարող ենք այսպեսի կտորներ անելով, հարգելի հեռուստադիտողներ, ուզում եմ այս ռոպեն օգտագործեմ, նորից հիշեցնեմ, ձկան ֆիլե առանց մաշկի և կողոսկրի, իշխան ձկան, համեմեցինք աղ-պաղ-պեղ և ավելացրինք կտրատված լոլիկ, կիտրոն և թարխուն, մի քիչ կարակ, լավաշով պատատեցինք և տեղադրիցինք ջրոցում, ջրոցում պետք է լիներ 200 աստիճան տաքություն և 15 րոպե պահանջվեց պատրաստելու համար։ Գունային գաման պահպանելու համար օգտագործենք սամիթ։ Օգտագործենք սամիթ։ Եվ մի փոքր թարխուն կամ սամիթ կարող ենք մանրացնել և վրան կամ ընթացքում ուտելու ընթացքում օգտագործենք։ Լավ, քանի որ թարխունով ենք սկսել, թարխունով էլ վերջացնենք։ Հիմնականում թարխունի հետ միտեղ սամիթն էլ է շատ ձկան հետ համատեղ։ Համաձայն եմ, այսպես անենք։ Դավիճան, ուզում եմ, որ դու ներկայացնես կերակրատեսակը, խնդրեմ, եթե նաև մի որևէ հղում ունես մեր հեռուստադիտողների, խնդրեմ։ Ես հեռուստադիտողների նախասեմ, մյուս անգամ հրավիրելուց, ես խոստանում եմ ձեզ, որ կրկին իմ մտահղացումներով կգամ ձեզ մոտ, կզարմաստեմ հեռուստադիտողին և ձեր հետ միասին մեծ սիրով կպատրաստենք այս հիանալի կերակրատեսակները, որը որ
կդասվի մեր հայկական խոհանոցում որպես ավանդական կերակրատեսակներ եւ կթողենք մեր ժառանգներին։ Շատ լավ, տեսակ ինչ լավ ներկայացրեց։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, ուզում եմ ձեր անունից եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Դավիթին իր այս ժամանակը մեզ տրամադրելու համար, ցանկանալ իրեն որ նորանոր հաջողություններ ունենա խոհարարական իր մասնակցության մեջ եւ միշտ ստեղծի, միշտ նոր նորություններով մեզ զարմացնի։ Բարեկամներ, իսկ ինչպես միշտ մեր աշխատանքները ուզում ենք որ այնպես կառուցենք, որ մեր աշխատանքների արդյունքում դուք լինեք առողջ, լինեք երջանիկ, ուզում ենք որ ազգ սիրեք ու հայրենիք, մի քիչ համբերություն եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ստեսյուն։ Իշխանը լավաշով, իշխան ձկան ֆիլե 200 գրամ, լավաշ, կես հատ, կիտրոն, 1 հատ, կարակ, 60 գրամ, թարխուն, սամիթ, աղ, սև և կարմիր պղպեղ, բարեախորժակ։